bir yere kaymasın ya fosfora. Bir պատասխանը ես ասացի, չէ՞, անցած անգամ որ եկել էի, ասացի, բայ վերա կենտրոնական բաժանմունքից եկել դուք շատ լավ եք։ Ասացի, չէ՞, դեմ դիշե գալու եմ, ես եկել եմ, ինքս ոսմանը համաձայն։ Հիմա խնդրում եմ 2012 թվականին փաստաբանը հարցում էր կատարում, որ Ստելա Պատվականյանի մայրը Սուզանա Պատվականյանը 2012 թվականի փետրվարի 17-ին Աչոպնյակի ԶԱԿՍ-ից ծննդականա երեխային տանը։ Դուք այստեղ երեք հատ գրություններ եք տվել, որ Ստելա Պատվականյանի ծննդական չկա, գոյություն չունի, անգամ արդարադատությամբ ԶԱԿՍ-երի վարչությունն է տալի Նավասարդյանի 2012 թվականի 10-րդ ամսին, որ գոյություն չունի։ Այդ ո՞նց է լինում, երբ որ քրեական գործը արդեն նյութեր է նախապատրաստվում, դուք այստեղ փաստաթուղթ եք տալիս, որ երեխան ողջ է եւ ոսկե գրված է, ո՞նց հասկանանք։ Ինչպես չկա, ո՞նց է լինում, որ հետո հայտնվում է Պատվականյանի անուն ազգանով երեքը այսօր չկա, ակտային դրանցումներում բացասնում նման երեքը ո՞նց է, մի վարկյան, բա ո՞նց է լինում, որ քրեական գործի նյութերի ժամանակ հայտնվում է կա եւ որթե գրված է։ Բավականին երկար տարիներ է, որևէ մեկը չի ուզում որևէ տեղ փակել։ Այստեղ հեսա, ձեր տված սա գրությունն է, ի պատասխան հայտնում եմ ձեր, որ Ստելա Պատվականյանի ծնված 16/02/2000 թվականի վերաբերյալ Աչափնյակի եւ Դավթաշենի ԿԳ-ից կատարվել է ծննդյան վերաբերյալ ակտի գրանցում, Աչափնյակի թաղապետարանի որոշման վրա երեխայի կատարվել է որթեգրման գրանցում։ Դուք ինչ իրավունք ունեք իմ երեխային 3 ամսականում որթեգրում կատարել։ Ստիկին ջան, Սուզանա Պատվականյան, Սուզանա Պատվականյան, լսեք խնդրում եմ, որթեգրությունը մենք չենք կատարում, որթեգրությունը կամ դատարանի վճռով, կամ թաղապետարանի որոշմամբ։ Թաղապետարանը որոշում է կայացնում որթեգրության մասին, մենք ընդհանրապես փաստը արձանագրում ենք։ Բա այսօր թե ես անշարժ 16 տարեկան 2000 թվականի փետրվարի 16-ին ծննդական եմ հանում Աչափնյակի ԶԱԿՍ-ից, երբ որ մտնում եք ԶԱԿՍ, դուք շատ բարեհամբույր ինձ ընդունում եք, որովհետև արդեն Ռազմիկ Աբրահամյան ահազանգել էր ձեզ։ Ինչ չեք հայտնում իրավապահ մարմիններին։ Ոչ, պետք է դուք իրավապահ մարմիններին հայտնեք, չկանչապատ ծննդավերին ինչ չի հայտնել իրավապահ։ Գրանցելու դեպքում էլ եք իրազեկված, ասած դուք պետք է դեռյան բանեք։ Անչափած երեք այլ աչք կտնում ու մենք դրանցել ենք։ Բայց դրանից հետո ինչ չեք հայտնել իրավապահ մարմիններին։ Ո՞վ պետք է հայտնի։ Մենք իրավապահ ծննդավերությունը։ Դուք եք գրանցում գործարարությունը։ Այսինքն դու կարող եք տեսնել այստեղ մարդ են սպանում ձեր կողմությունների մեջ, դու չի հայտնում նրա մասը։ Մի փոխեք։ Ամեն դեպքում համատակարդներ են, չէ՞։ Բայց երեքան եկել է ունեցել է, երեքան եկել է ծնունդը։ Գրանցում եք։ Հիվանդանոցի տրված փաստաթղթի հիմա վրա մենք գրանցում ենք ընդհանրել ծնունդը։ Ուրիշ ոչինչ չեն կարող։ Այսինքն եթե իրավունականություններ ալինում, դու չես հայտնի գնանք առանց իմ մայրիկի, առանց իմ ծնողների գրավոր համաձայնությունը։ Դա որթեգրության փաստը հաստատում է թաղապետարանը կամ դատարանը, նրանք են կայացնում այդ որոշումը։ Մենք միայն նրանց որոշման հիմա վրա փոփոխություն ենք կատարում ծննդյան ակտի վրա։ Իսկ ներս որ Արշակ Ջերջանյանը ինչու՞ չի եկել, ինքը հենց իմ մայր գարիսում գալիս այնտեղ մահ գրանցելու, դուք էլ շատ ժպտալով այնտեղ եք ու ցնաց եք, ոչ առաջին եք, ոչ վերջին եք, ժպտում եք աղջիկ ջան գրանցվելը։ Ասեք, ասեմ դες, մի ոպե խնդրում եմ։ Ուրեմն որպես բժիշկ բերում էր ծնված մահացած երեխաներ ծնունդը գրանցում։ Բայց դուք անցած անգամ ասեք մահը մեր մոտ չեն գրանցում, անեշում են գրանցում։ Ահա, ծնված մահացած երեխաների ծնունդը գրանցում է։ Ես ծննդյան մասին, իսկ մահը գրանցում է Երևանի հատուկ սպասարկման առաջ։ Իգին Ղուկասյան, այստեղ սոցիալ նախարարի